Կա ազգային ժողովում ներկայացված հայտարարության տեքստ, Հայաստան խմբի ակցիոնը հիմա մշակում է իր առաջարկությունները, կամ ներկայացնելու ենք այլ ընտրանկային հայտարարության տեքստ, կամ ներկայացված հայտարարության տեքստի մեջ առաջարկելու ենք փոփոխություններ, որտեղ պետք է հստակ լինի ամրագրված կետեր, ստեղծված իրավիճակը և վարվող քաղաքականությունը փոխելու վերաբերյալ։ Հենց հիմա մեր խմբակցությունը աշխատում է այդ հայտարարության տեքստի վրա, քիչ հետո մենք կներկայացնենք։ Ընդհանուր հայտարարի չի հաջողվել գալ իշխանության հետ, պարոն Սաղաթելյան, որ մշակում է նաև այդ կետերը չկան։ Իրենք ներկայացրել են հայտարարության տեքստ, մենք այդ տեքստը ամբողջական չի արտացոլում իրավիճակը ամբողջապես, անհրաժեշտ են որոշակի կետեր, որոնք պարտադիր կերպով պետք է ներառվեն, որպեսզի լինի ամբողջական։ Քիչ հետո, հենց հիմա աշխատում ենք տեքստի վրա, քիչ հետո դրա մասին տեղակայանում։ Նիստին չենք մասնակցելու, այս ամեն ինչի մեղավորը պատասխանատուն օրվա իշխանությունն է անձամբ Նիկոլ Փաշինյանը, իր վարած քաղաքականության արդյունքում է երկիրը բերել հաստրել այս իրավիճակին։ Չենք պատրաստում մասնակցել հարց ու պատասխանի, որովհետև դա հերթական կարկեսն է լինելու որևէ բան մեզ չի տանում։ Որ բրյուսելյան հանդիպումը փաստորեն տապալված կարելի է։ Այս պահին նպատակահարմար չեն գտնում, ասեցի ինչ պատճառով։ Մենք կներկայացնենք մեր առաջարկությունները հստակ ձևակերպված, կլսենք իրենց դիրքորոշումը, դրանից հետո կորոշենք մեր հետագա քայլերը և գործողությունը։ Հենց հիմա աշխատում ենք առաջարկությունները։ Դուք լրացումներ եք առաջարկում այդ տեքստում, թե փոփոխություններ են, այսինքն կան։ Իրականում մենք ունենք այլ ընտրանկային տեքստ, շատ ավելի ամբողջական, եթե կանոնակարգը թույլ չի տալիս այլ ընտրանկային տեքստ առաջարկելու, ուրեմն այդ տեքստի կարևոր կետերը պետք է ներառվեն ընդհանուր։ Հիմա մշակում ենք քիչ հետո։ Պատասխանին չեք մասնակցի Փաշինյանի հետ, բայց կվերադառնաք նիստերի դահլիճ։ Հայտարարության տեքստի ժամանակ պայմանավորված նրանով մեր առաջարկությունները տեղ կգտնեն հայտարարության մեջ, թե ոչ, ըստ դրա կորոշենք մեր հետագա քայլերը։ Դուք ռազմական դրություն հայտարարելու անհրաժեշտություն տեսնում եք, ունեք իրավիճակ իշխանության հետ որոշակի խոսակցություն կա, թե ինչ իրավիճակ է։ Ընդհանուր տեղեկություններ ունենք իրավիճակի հետ կապված, հիմա քննարկման մեջ։ Շնորհակալ եմ։ Պարոն Սաղաթելյան, ոչ մի հարց չունեք, որպեսզի ներկա լինեք, երբ որ ասում եք ամբողջական չի տեղեկությունը, ձեր հարցերը ուղղենք հենց ազգային վարչապետին, նրա